Ո՞վ է ծեծել նախկին հանրապետական պատգամավոր Միհրան Հակոբյանին եւ ինչի համար։ Պարզվեց, որ մենք գործ ունենք նախկին հանրապետական, նաև ում որ մենք մի անգամ եւս անդրադարձել ենք մեր եթերում, Թոխմախի Մհեր, հայտնի այդպիսի անձնավորություն կա, Մհեր Սեթրակյան, այսինքն այս երևույթը Մհեր Սեթրակյանի աղջկա հետ կապված որոշակի անպարկեշտ ինչ-որ առաջարկություն, թե ինչ նմանատիպ, նման բովանդակ քայլ է իրականացրել եւ որին հետեւել է պատիժը։ Այսինքն Մհեր Սեթրակյանը, չդավաճանելով հին ավանդույթներին այս կոնտեքստում, ուղղակի լղճել է տվել այս երևույթին, իրեն իր նախկին կոլեգային, այսինքն այս կոնտեքստում մենք դատապարտում ենք բռնությունը, բայց եթե գործ ունենք նման լկտի պահվածքի հետ, ապա միմիայն այսպես Մհեր Սեթրակյանին կարելի է ասել շնորհավորում ենք, որովհետև եթե ինքը իր աղջկա համար նման քայլի է գնացել, միմիայն մենք դատապարտում ենք բռնությունը, բայց նաև որպես ծնող, եթե նման վերաբերմունք է նա դրսևորել, ողջունում ենք Մհեր Սեթրակյանին, որովհետև անկախ իր քաղաքական հայացքներից, իր ամեն ինչից գիտենք, որ Մհեր Սեթրակյանը ի տարբերություն շատերի գոնե նամուս թասիբով մարդ է եւ եւս մեկ անգամ դրսևորել է, բայց ինչն է շատ ցավալի, Արտուր, որ այս անձնական միջադեպը կարելի էր հարթել, այդպես մամուլում վայնասուն չդնել, եւ մենք այսօր եւս մեկ անգամ, գիտեք, ականատես եղանք այդ հիբրիդային պատերազմ կոչվածի բացահայտմանը։